Այնքան բարոյականության հետ պրոբլեմ պետք է ունենաս, որ ազգային ժողովից դա բերես որպես փաստարկ։ Այսինքն, եթե քո մոր, եթե այդ երեխեքի տեղը դու լինեիր ու ինչ որ մի հատ կնիկ քո մոր նման գար ու հարձակվեր, մի հատ առավոտը գար, մի հատ իրիկունը գար, ինչ պիտի անեիր։ Ու ինչ որ մեկը գար, ասեր, գիտեք ինչ, ես մենակ մեծացած երեխա եմ, իմ մայրը, դուք լավ, իսկական տորմուզ չկա ձեր մոտ տղերք։ Արի տղերք, աղջկերք, ձեր մոտ տորմուզ չկա, չկա տորմուզ, արա ոչ մի հարցում դու, այսինքն հիմա էլ շահարկում ես քո մոր քեզ մենակ մեծացնելը, այդ ինչ անելու բան է, առհասարակ։ Այսինքն ոնց կարելի է, քո մորը դեն անգամ ես ասել էի, մի հատ էլ ասեմ, թիրախավորել ես դու, իրա որդին ելնելով ու այսքան վատ բան ու հանրային այսքան բացասական էներգիա կուտակելով, Վահակ։ Ու մեղք ա քո մերը, անկեղծ։ Բայց այդ կոնկրետ դրվագում, կոնկրետ այդ դրվագում քո մերը մեղավոր։